Պարոն Աբրամյան, այսօր կրկին հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանի ուղությամբ, հա, Երասխի դիրքերի ուղությամբ եղել են կրակոցներ, ինչից հետո հրդեհ է բռնկվել։ Սահմանային այս լարումները, ինչ ենթատեքստ ունեն, ինչ է փորձում սրանով, ինչ է փորձում Ադրբեջանը սրանով հասնել։ Տեսեք, հետպատերազմյան փուլում կա գործընթաց, որի մանրամասների մասին Ամնա տարբեր հայտարություն հնչել, սկսած սամանային դեմարկայցեից, վերջացրած Ադրբեջանի առաջ քաշած, բայց Հայաստանի իշխանությունների կողմից մերժված Միջանսկի, եւ երրորդը Արցախի ապագայի հետ կապված հարցեր, որոնք ավելի շատ վերաբերում են Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչմանը եւ դրա մնացած մյուս կոմպոնենտներին։ Հիմա Ադրբեջանը սամանակցի տարբեր ուղղություններով Հայաստանի վրա ազդելու հնարավորություններ է ստեղծում։ Առաջին խոշորը մենք տեսանք Գեղարքունիք Սոտք հատվածում, Սյունիքի հատվածում, այսինքն Խոզնավար Սոտք հատվածում, որտեղ Ադրբեջանը ոչ միայն դիրքային առավելություն ապահովել, այլ ներխուժում է ապահովել Հայաստանի Հանրապետության տարածք պաշտոնական տեղեկություններով մինչև 3.5 կիլոմետր, ինչպես նաև ներկայումս սահմանի տարբեր ուղղություններով փորձում է Սամանային լարվածությունը ցնելով ճնշում էր գործադրել Հայաստանի վրա եւ ստանալ իր համար նախընտրելի, այսպես ասեմ, զիջումներ։ Զիջումների առարկան կրկնում եմ Ադրբեջանը պաշտոնական ձևով արտահայտում է։ Դա առաջնային Միջանսկի հարցն է, որը ամրագրված չէ նոյեմբերի իդի փաստաթղթով, բայց Ադրբեջանը ձգտում է հասնել դրան։ Երկրորդը այսպես կոչված անկլավների հետ կապված հարցն է, որ Ադրբեջանը փորձում է լուծել սեփական շահերի տիրույթում։ Ես այս թեմայով մի կարևոր բան եմ ուզում ավելացնել, երբ որ մենք խոսում ենք սահմանային դեմարկացիայի մասին, մենք պետք է հաշվի առնենք, որ սա ոչ միայն երկարաժամկետ գործընթաց է, այլ դա բավականին բարդ, ծանր, նրբություններ ունեցող process է, որը ենթադրում է էֆեկտիվ բանակցություններ և անընդհատ պրոբլեմներ։ Օրինակ Վրաստանի հետ, որի հետ մենք չունենք կոնֆլիկտի մեջ չենք, պատրիազմի մեջ չենք եւ բարեկամական երկիր է, մենք Վրաստանի հետ դեմարկացիայի գործընթացը վերջին 3 տասնամյակի ընթացքում, այսինքն անկախությունից ի վեր, իրականացրել ենք մոտ 70-75% չափով։ Դուք պատկերացրեք Ադրբեջանի հետ ունեցած Հայաստանի սահմանը, դուք պատկերացրեք Ադրբեջանի կողմից հնչեցվող տարածքային հավակնությունները, դուք պատկերացրեք այն ատելությունը, որոնք պատերազմից հետո եւս գեներացվում են եւ ուղում են դեպի Հայաստանին։ Եվ այս պայմաններում, երբ որ Ադրբեջանը նաեւ ունի մեր վրա ազդեցության, ճնշման մեծ թվով լծակներ, Ադրբեջանը ուզում է մեր հետ մտնել սահմանների դեմարկացիոն գործընթաց։ Դա անխուսափելիորեն բերելու է մեր համար կորուստների, եթե նաեւ հաշվի ենք առնում, թե ովքեր են մեր կողմից բանակցողները, որովհետև այս բանակցողները ամենատարբեր ժամանակահատվածներում վերջին 3 տարվա ընթացքում մասնարարապես ցույց են տվել, որ իրանք ունակ չեն լուրջ process-ի մեջ մտնելու եւ Հայաստանի համար շահավետ դիրքերից դուրս գալու առումով։ Պարոն Աբրամյան, դուք նշում եք, որ այս սահմանային լարումների հիմքում Ադրբեջանը փորձում է հասնել նրան, որ Հայաստանը զիջումներ գնա, բայց այս ընթացքում մայիսի 12-ից սկսած Հայաստանը կարծեք թե չի համաձայնվում այդ զիջումներին, գոնե չենք տեսնում այդ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հետ կապված առաջընթաց։ Մենք ինչ կան կարող ենք դիմակայել այդ չգնալ այդ զիջումներին եւ հանգուցալուծումը ինչպես կլինի ցեզ։ Տեսեք, անկախ այն հանգամանքից, թե մենք մեր միջազգային պարտներների հետ տարբեր միջազգային կառույցներում, տարբեր ֆորմատներով հանդիպումներում, քննարկումներում ինչպիսի բանակցություններ առաջ կմաղենք, մեր համար անվտանգության ապահովման առաջնահերթ խնդիրը դա մարտունակ անհրաժեշտ խնդիրներ լուծող զինված ուժերի առկայությունն է։ Հետպատերազմյան փուլում, նույնիսկ անկախ այն հանգամանքից, որ Ադրբեջանը այս պատերազմ հաղթանակ է տարել, Ադրբեջանը սկսել է զորքերի մարտունակության վերականգնման գործընթաց, ռազմական տեխնիկայի սպառազինությունների վերականգնման գործընթաց։ Այսինքն, եթե շատ ավելի պարզ ասեմ, զոհերի տեղերը լրացնելու խնդիր է առաջանում, բարեհոգեբանական առումով խնդիրներ կան, որոնք պետք է վերականգնվեն, զորքերի ներդաշնակության ապահովման խնդիր կա, սինամթերքի սպառազինության համալրման եւ անհրաժեշտ պաշարների ստեղծման խնդիր կա եւ այլն։ Մեկ, հայտարարվում է արդեն 7 ամիս, որ
զինվաճուժերի բարեփոխումներ են ընթանում, բայց դրա մասին ոչ համապատասխան շրջանակները գիտեն, ոչ լրատվամիջոցները գիտեն, ոչ հանրային քննարկումները իրականացվել այդ կոնցեպտի շուրջ, որի մասին հայտարարվել է, ոչ այս պահին դրա մասին գիտեն օրինակ խորհրդարանում։ Հուսահատ բարակայում, երբ որ օրինակ զուգահեռ Ադրբեջանում ռազմատեխնիկան համագործակցության մեջ ով արդեն պայմանագրեր են կնքվել, թարմացրել Պակիստանի հետ, Թուրքիայի հետ, Իսրայելի հետ, ռազմաարդյունաբերական գործարաններ են տարբեր ուղղություններով աշխատում, Ադրբեջանը առանձին եւ Թուրքիայի հետ համատեղ մեծ թվով զորավարությունները արդեն իրականացրել, որը իմ նշած մարդունակության վերականգնման գործընթացումը եւ այլն։ Ինչ ենք արել մենք։ Եթե ես շատ ավելի բացվածքով խոսեմ, թե ինչ չենք արել մենք, դա ուղիղ սպառնալիք կներկայացնի մեր երկրի ազգային անվտանգության համար։ Դյունը ո՞նց անենք, ասում է անվտանգության ներկայ խորհրդի քարտուղարը ներկայում ԱԳՆ նախարարի առաջին տեղակալ։ Գիտեք, չեմ ուզում շատ կոպիտ որակում տամ, բայց այդպիսի աբսուրդային հայտարարություն անող Պաշտոնյան իրավունք չունի զբաղեցնել այդպիսի պատասխանատու պաշտոն։ Առհասարակ որևէ լուրջ պաշտոն զբաղեցնելու իրավունք չունի, մեկ։ Երկրորդը, եթե շատ ավելի մանրամասն եմ եւ ավելի մաչելի ներկայացեմ, տեսեք ինչ իրավիճակ ունենք։ Մի կոմից ունենք այդ աշխարհագրավորեն, օրինակ Սոտ խոզնավար հատվածը, որը գտնվում էր մեր մշտական տեղակայմ վայրերից, ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքներից, մեծ բնակային շրջանից բավականին մոտ հեռավորության վրա։ Իսկ գիտեք Ադրբեջանը ինչ հսկայական տեղաշարժը իրականացրել գալու դիրքավորելու այդ հատվածում։ Ուղղությունը ես մեկ եղել է, օրինակ ջրակնի ուղությունը, որի տակով Արաքսի ափով եկել են, կովսականով բարձացել են Բերձոր, Բերձորից բարձացել են Քաշաթաղի հյուսիսային հատվածներ։ Մի ուղությունը եղել է Օմարի լեռնածքով, որոնց եկել են, մտել են Քարվաճար շրջենտրոն եւ բարձացել են բարձունները։ Այսինքն աշխարհագրական դիրքը, զմերային պայմանները Ադրբեջանի որևէ ձևով չէին առնչվում։ Այսինքն համարել, որ մեր խնդիրը զմերային պայմաններն են, կամ իրենց ղեկավարի ասած ԱՄԱ-ի որոշակի տարածքները, բարձունքները, որտեղով ամեն օր մարդիկ չեն անցնում, դա է այն, ինչ որ մենք զգում ենք, այն է մեր մտածելակերպը կամ ենթագիտակցությունը, որով մենք առաջնորդում ենք։ Ակնհայտ է, չէ՞, որ որևէ հիմնավորում սրա հետ կապված չի եղել։ Սամանի այդ հատվածը, որը բավականին մեծ է, անհրաժեշտ պաշտպանություն չապավել համար որևէ քաղաքամարտ պաշտոնատարանց քաղաքական եւ իրավական պատասխանություն չի ենթարկվել, եւ սանով վատ նախադեպ է ստեղծել հետագայում նմանատիպ այլ գործընթացների համար։ Պարոն Աբրամյան, բանակը զինելու, մարդունակ բանակ ունենալու հետ կապված, ինչքան էր արդյոք հնարավոր էր պատերազմից հետո, այս ցանր պատերազմից հետո այս 8 ամսվա ընթացքում զինել թե ոչ, ինչ կարելի էր անել, ինչը չի արվել, եւ վերջին անկախացումից հետո մենք տեսել ենք, որ Ադրբեջանը անգամ ռազմարդյունաբերություն է հիմնել իր երկրում, իսկ մենք Ռուսաստանից միայն ունեցել են հնարավորություն գործարանային գներով զենք գնել, եւ դա է եղել մեր բանակը զինելու միակ տարբերակը։ Արդյոք այստեղ խնդիրն այն չէ, որ բանակը զինելու ենք դեռ նախկինում, հա, սկսած Լևոն Տեր-Պետրոսյան եւ Շանակ Քոչարյան, Սերժ Սարգսյան, այդ տարիներից ենք մեր բանակը զինելու գործընթաց այսպես մատների արանքով եղել։ Տեսեք, չեմ կարծում, որ բանակը մինչև 2018 թվականը եղել է թերի սպառազինված, առավել եւս չեմ կարծում, որ դրա մատների արանքով է նայվել։ Քննությունը, ինչպես մյուս ոլորտներում, այնպես էլ զինված ուժերի պարագայում, դա գործողություններ են, որոնք ծավալվում են եւ որտեղ բանակը ցույց է տալիս իր մարդունակությունը։ Օրինակ 2014-16 ժամանակահատվածը, որը հայտնի էր դիվերսիոն պատերազմների այդ գործընթացով, ցույց տվեց, որ մեր զինված ուժերը պատրաստ են ինչպես տեղային մարտերի, այնպես էլ 2016 թվականի մարտական գործողություններին, ով էլ ինչ ասի, պատրաստ էր կատարելու իր առջև դրված խնդիրները։ Գիտեք, նույն անօթաչուները իհարկե որոշակի այլ մոդիֆիկացված տարբերակներով կամ այլ ծավալով եղել են 2016-ին։ Ամեն ժամանակահատված պահանջում է այն միջոցները, որոնք պետք է
զսպեն թշնամուն եւ հնարավորություն տան հնարավոր հակահարձակման հարձակման դեպքում խնդիր լուծել։ Օրինակ խորհրդանում վերջնորոգի քննարկումների ժամանակ նշվում է, որ գիտեք, այս ժամանակը հատվածում այսքան ինժեներական է արվել, օրինակ գումարային առումով այս շրջանում այսքան է արվել։ Դա եւս մեկ աբսուրդային քննարկում է, որտեւ յուրաքանչյուր ժամանակահատված տվյալ ժամանակահատվածին չափանիշներին համահունչ ունի իր պայմանները, ունի դրա համար նախատեսված միջոցների տրամադրումը եւ խնդիրը չեն կարելի բացարձակ ձևով համատել, թե գիտեք 15 թվին ինչքան փող է դրվել ինժեներական վրա, ինչքան դրել է ասենք 20 թվականի վրա։ Երկրորդը, երբ որ ես վերադառնում եմ նաեւ ձեր հայտարարությանը, թե այն ժամանակահատվածում պայշար ձևով իրականացվել է, թե չի իրականացվել, տեսեք, այստեղ կա մեկ այլ խնդիր։ Հիմա, օրինակ 2016-ի պատերազմից հետո ներգրավել է ոչ միայն զինված ուժերի ողջ տեխնիկան, ինժեներական սպասարկման, այլ նաև քաղաքացիական տարբեր կազմակերպություններից երկու շրջափուլով, նախնական փուլում մեծածավալ տեխնիկական միջոցներին հատկացվել անհրաժեշտ աշխատանքների իրականացնելու, պաշտպանական համակարգը նաև հաշվի առնելով պատերազմի վտանգները, սպառնալիքները եւ նաև մեր դասերը իրականում այս գործընթացից անհրաժեշտ ծավալով ապահովելու համար։ Այս իրավիճակում մենք պետք է մոբիլիզացնենք մեր ողջ տեխնիկան հանրապետության, այդ թվում նաև քաղաքացիական տարբեր կազմակերպությունները, իհարկե նաև անհրաժեշտ վարչատրության պայմաններում, եւ արագ ապահովել այդ ուղղությամբ անհրաժեշտ գոնե նվազագույն աշխատանքները։ Ես համոզված եմ, որ 8-7 ամսվա ընթացքում սամանային անվտանգության ապահովման նվազագույն պայմանները կարելի իրականացնել, ինչը որևէ պայմաններում թույլ չէր տա ադրբեջանական զորքերին եւ նման խորությամբ ներթափանցում ապահովել եւ նման մասշտաբի ծառայություն իրականացնել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Պարոն Աբրամյան, Արցախը կորցնելու վտանգ կա, թե չէ, եւ ինչքան է հնարավոր, որ հավանական, որ ճանաչեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախը ներառյալ։ Գիտեք, մենք այնքան վատ նախադեպեր ենք տեսել, նույնիսկ եթե վերցնենք հետ պատերազմյան ժամանակահատվածը։ Տեսեք, ես որպես փորձագետ, դուք լրատվամիջոցները եւ լրատվամիջոցների մեր գործընկերները մամուլից են օրինակ իմացել, որ Գորիս կապան ճանապարհատվածի հետ կապված կա փաստաթուղթ, դա իմացել են սահմանապահ ծառայողներից ռուսական, դրա մասին տարբեր գործիչներից իրենց այդ ուղղությամբ այցերից են իմացել եւ այլն։ Բայց փող վարչապետն էլ Ավինյանն էլ ժամանակաշրջանում հայտ։ Դրանից հետո, երբ որ արդեն մամուլում այդ մասին բարձրաձայնվեց, փող վարչապետը այդ ժամանակահատվածը հայտարարեց, որ գիտեք, կամ փաստաթուղթ, բայց գաղտնիության ռեժիմին հղումներ անելով փաստորեն չհրապարակեց։ Այսինքն նախադեպը կա, որ գնացել է փակ քննարկում։ Մենք տեսել ենք, ինչպես է փակ քննարկման, փակ փաստաթղթերի չհրապարակված փաստաթղթերի պայմաններում հանձնվել Սանասարի եւ Կովսականի այն հատվածները, որոնք նոյեմբերինի փաստաթղթով չպետք է հանձնվեն Ադրբեջանեն։ Մենք տեսել ենք, թե ինչպես է պատերազմից հետո դեկտեմբերին հանձնում Հադրութի շրջանի երկու գյուղերը, Խծաբերդն ու Հինթաղերը, որոնք եւս այդ փաստաթղթով չպետք է հանձնվեն, եւ այս պայմաններում ցավալիորեն որևէ մեկս չունենք երաշխիք, որ զիջումների, կորուստների կամ հանձման այս գործընթացը չի շարունակվում։ Այս համանապանները կարծեմ արդեն տեղակայված էին այդ հատվածում, երբ որ Խծաբերդն ու մյուս գյուղը հանձնվեց։ Իմ տեղեկություններով այնտեղ այն ստորաբաժանումները, որոնք մարտական գործողությունների օրերին եղել էին այնտեղ տեղի ունեցել հերթափող, եւ իմ տեղեկություններով ռուսական խաղապահները այդ փուլում դեռևս ամբողջությամբ չէին առաջացել եւ չէին տեղակայվել այն վայրերում, որտեղ պետք է տեղակայված լինեին։ Կարծում եմ Ադրբեջանը նաեւ այդ հանգամանքից է օգտվել։ Եվ մենք պատերազմից հետո գերիներ ունեցանք, հիմա ճիշտ է քիչ թվով, բայց մեր հայրենակիցները վերադառնում են Ադրբեջանից, եւ այս շրջանը երբ որ անցնի, նրանք ամեն դեպքում ունեցել են հոգեբանական խնդիրներ եւ այլն, այս շրջանը երբ որ անցնի, պետք է արդյոք հետաքննվի եւ պարզվի, թե ինչպես եղավ, որ այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո առանց մեկ կրակոցի նրանք գերին կան։ Տեսեք, առհասարակ պատերազմական ամենատարբեր դրվագների հետ կան մեծ թվով հարցեր։ Ուղղակի խնդիրը այն է, որ
այս իշխանության օրոք ակնկալել օբյեկտիվ քննություն, դրանք կլինեն ազգային ժողովի քնիչ հանձնաժողովների միջոցով, պաշտպանության կամ անվտանգության հանձնաժողովի միջոցով, թե քրեական գործերով բնականաբար սпасելի չէ։ Մենք տեսել ենք, թե իրավական գործընթացները ինչպես են մեր երկրում տեղի ունենում։ Մենք տեսել ենք, թե օրինակ ապրիլյան մարտական գործողությունները ուսումնասիրող հանձնաժողովը ինչպես է գործել եւ իրականում որևէ հանրության հետաքրող հարցադրման պատասխան այդպես էլ չի հրապարակվել, համարելով որ դրան գաղտնիության բնույթն ունեն։ Եվ այս իրավիճակում ցավոք համաձայն են, որ պետք է մանրամասն դրան քնվեն, քրեական գործեր հարուցվեն, բայց ցավոք այս իշխանությունից սпасելիք չունեմ, իսկ եթե նույնիսկ դրանք իրականացվեն, ապա դրանց անաչառության վրա խիստ կասկածելի։ Ան Աբրամյան, մինչ իշխանապահությունը 2 տարի կար, որպեսզի բացահայտվեր ապրիլյան պատերազմի հանգամանքները, բայց այդ ժամանակ էլ ոչինչ չմոցանք։ Այդ ժամանակ պատերազմից ամիջապես հետո պաշտպանության նախարարությունում ստեղծված է եղել հանձնաժողով, նույնը տեղի ունեցել Արցախի պաշտպանության բանակում։ Կան այն ժամանակվա ստեղծված զեկույցներ, որից ի դեպ օգտվել է նաև քնիչ հանձնաժողով։ Հանրության հետաքրող հարցերի կապված շրջանակը այս պահին չեմ կարող ասել, թե որն է գլխավոր շրջանակը եւ ինչն է պարզաբանվել, բայց իրականում այդ վերլուծությունը իրականացվել է։ Մի քանի գործոնների մասին նշվել է, որի մասին այսօր ես կարող եմ խոսել, նաև հաշվի առնելով, որ հետապրիլյան փուլում աշխատել եմ Արցախում։ Մեր գլխավոր խնդիրներից մեկը եղել է ԿԱՊ-ի համակարգի անխափան ապահովումը։ Որոշակի խնդիրներ եղել են հետախուզության հետ կապված, որտեղ կարծես թե գլխավոր խնդիրը դրա շուրջը, դրա գլխավոր քննարկումը, եւ այս վերջին օրերին էլ դրա մասին խոսում էր, մասնավորապես մեր տեղեկություններով, որքան ես եմ տեղյակ, ահազանգ եղել է, այսինքն հետախուզությունը փոխանցել էր, որ տարբեր ուղղություններով լինելով դիվերսիոն հարցակումներ, այդ ժամանակահատվածը դիվերսաների հարցակման ժամանակահատվածը էր, եղել է տարբերություն այն, որ ասվել է, որ տարբեր ուղություններով է լինելու, սակայն հետագայում պարզ է դարձել, որ դրանք ոչ միայն զուտ դիվերսիոն հարցակումներ էին դասական իմաստով, այլ տարբեր ուղություններով ձեռնարկված մարտական գործողություններ։ Դիվերսիոն գործողությունների պարագայում, օրինակ դիպուկարների ակտիվության պայմաններում, լոկալ մարտական գործողությունների դեպքում եւ լայնամասշտաբի դեպքում, բնականաբար, երբ որ դու ունես ինֆորմացիա բոլոր դեպքերի համար, անվտանգային տարբեր գործողությունների միջոցառումներ են նախատեսված եղել եւ այս տեսանկյունից մեր խնդիրներից մեկը եղել է այն, որ ճշգրիտ ինֆորմացիա բուն ծավալի մասշտաբի մասով չի եղել եւ դրան անհրաժեշտ գործողությունները փաստորեն չեն իրականացվել։ Այսինքն որոշակի ուղղություններ կա, որոնց բացերի խնդիրների մասին խոսվել է, որոշակի ուղղություններում նաև ինժեներական համրաշինական որոշակի փոփոխված աշխատանքներ են իրականացվել եւ կարծես թե իրականությունը այդքանով սահմանափակվել է։ Մենք սրա հետ կապված երկու տեսակետ ունենք։ Այդ ժամանակվա գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանն ասում է, որ հետախուզությունը թերացել է եւ մենք ուշ ենք իմացել Ադրբեջանի մեծամասշտաբ գործողությունների մասին, իսկ այդ հատվածում պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած Սերյան Օհանյանն ասում է, որ ոչ, հետախուզությունը չի թերացել։ Հիմա ինչպես է ստացվում, որ այդ պատերազմի ժամանակ երկու առանցքային պաշտոններ զբաղեցրած անձին քակասում են միմյանց։ Տեսեք, աշխատանքից նաև ազատվել էր հետախուզության վարչության պետը, ով ներկայումս պաշտպանության նախարարն է, որքան ես եմ տեղյակ, դա ավելի շատ կապված է եղել այլ հանգամանքներով, որի մասին այսօր չեմ կարող բարձրաձայնել, թե համապատասխան կառույցները բարձրաձայնեն, բայց հետախուզությունում ակնհայտ խնդիրներ եղել են, որի մասին ես արդեն ներկայացրեցի, թե ինչ ծավալի ինֆորմացիա է ստացվել եւ իրականում այդ ինֆորմացիայի նույնիսկ մի փոքր տատանումը ինչ խնդիրներ կարող է առաջացնել։ Այնուամենայնիվ լիարժեք տեղեկատվության առումով մենք խնդիր ունեցել ենք ու մեր որոշ խնդիրներ հենց բխել են այդ խնդիրներից։ Ին վերջում մեկ շատ կարճ հարց, պատերազմից հետո Հայաստանի քաղաքական էլիտայից որևէ ներկայացուցիչ Արցախ չի գնացել, այդ թվում նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախ սա Հայաստանի ղեկավարի այդ ինչ նշանակություն ունի Արցախի համար այս շրջանում եւ ինչու չի գնում ըստ ձեզ, ինչ կարող եք ասել։
Տեսեք, այն խոսակցությունները քննարկում եմ, որոնք ես Արցախում ունեցել, ամենա տարբեր մակարդակում, կենցաղից քաղաքական, ցած պատերազմից հետո ամիս ամիս ու կեսը մեկ ես անդադար Արցախում եմ։ Մարդիկ տպավորություն են ստանում, որ քանի որ այս իշխանությունը լվացել է ձեռքերը Արցախի հարցից եւ սրա հարցը ինչպես Ադրբեջանում համարվում է լուծված, այլևս նպատակարմար չի համարում այցելել այնտեղ։ Երկրորդ ինձ փոխանցված կարծիքն այն է, որ մտավախություն ունի Հայաստանի վարչապետը, որ այնտեղ նրա այցը Ադրբեջանի կողմից կոշտ հակադրության կառաջանա եւ դրանով պայմանավորած ուղակի այնտեղ չի գնում։ Ես միայն ուզում եմ այս մասով ավելացնել, որ այսօր արցախցիների համար ցորական քաղաքացիներից միջև պաշտոնատար անձանց այցերը հոգեբանական առումով առհելի նշանակություն ունեն եւ օգտվելով առթից կոչ եմ անում այդ գործընկերներին եւ լրատվամիջոցների եւ փորձագիտական եւ քաղաքական գործների առհասարակ հայաստանցիներին շատ ավելի հաճախ այցելել Արցախ։